Պարոն Մինասյան, ձեր քարոզարշավի ընթացքում Քո հարցերին չեմ պատասխանում, էդ չեմ ուզում։ Պարոն Մինասյան, ձեր պատասխանները պրոբլեմատիկ եղան, ես եմ մեղավոր, որ հարցերը։ Պարոն Մինասյան, լրագրող եմ, բարի եղեք։ Ես սև ու սպիտակ չեմ, սպասի։ Պարոն Մինասյան, դուք վարչական ռեսուրս եք կիրառում։ Զարգացող Գյումրու։ Գյումրեցի մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար, մեր երեխաների համար համերաշխ քաղաք ունենալու համար, մեր գյումրեցիները շատ գիտակից են, իրենց ընտրությունը այսօր կկատարեն, վաղը բոլորդ համոզված կլինեք։ Աստված բոլորիս օգնական։ Պարոն Մինասյան, ասում են, որ ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Պարոն Մինասյան, ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Այսօր մի քանի ժամ է մնացել, ժողովուրդ ջան, բոլորդ կհամոզվեք, բոլորդ կհամոզվեք։ 50+1։ Շփվել ենք, դուք այսպիսին չէիք։ Ես էլի այդպիսին չեմ։ Սենց եք պատրաստվում։ Անի ջան, ես մի րոպե։ Ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, տարբեր ատորներ փոխել եմ, գյումրեցիները ինձ ճանաչում են, որևէ ատոր, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Նաև կուսակցություններ եք տարբեր փոխել։ Ես իմ որդուս եմ խոսք տվել, որ մենք ունենալու ենք զարգացող Գյումրի, համերաշխ, խանգարում ես, համերաշխ հասարակություն, եւ էլի ասեցի, գյումրեցիները այսօր իրենց քվեարկությամբ ապացուցելու են այդ ամենը, չէ՞։ Ստեսում, ստեսում։ Գրիգորյանները ինչ է եղել, Մարտուն Բան չի եղել, մեր ընկերներն, ում, ինձ ապտակող չի ծնվել, Մարտուն Գրիգորյանը հերքել է, լրատվությամբ հերքել է, Չի պատասխանել, որևէ բան չի հերքել է, ասել է միջադեպ չի եղել, չի ծնվել այդպիսի որևէ մեկը, խնդրում եմ, այդպիսի մանիպուլյացիոն հարցեր մի տվեք, ստեսություն։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք 50+1 կհավաքեք, Անպայման, անպայման։ Մինասյան, Ալեն Սիմոնյանը ձեզ խորհուրդ Եթե չհավաքեք, ում հետ է կոալիցիա կազմելու։ Ինձ խորհուրդ միայն ընտանիքիս անդամները կարող են տալ։ Մի ժամ, մի ժողովուրդ ջան, Պարոն Մինասյան, դուք վախենում եք նորից կսխալվեք, դրա համար չեք ուզում հարցերի պատասխանել։ Պարոն Մինասյան, մենք հարց ենք տալիս, դուք պրոբլեմատիկ պատասխաններ եք տալիս, դուք իրախանում եք Սա լսապակա։ Կներեք, ասում ենք, կհանդիպենք, կհանդիպանք վաղը, կգաք շնորհավորելու, հանգիստ կնստենք բոլորիդ հետ։ Այդքան վստահ եք։ Հետաքրքիր զրույց Այդքան վստահ կունենանք։ եք։ Այո, քեզ էլ Այսինքն, եթե վաղը իմ հաղթանակով պայմանավորված քեզ էլ Առավոտին հարցերի հարցազրույց դե, կտաք։ այո, ու կներեմ քեզ վերնագիր գրելու համար։ Ինձ ներել պետք չի, թող Աստված ների։ Հարց ենք տալիս։ Պարոն Մինասյան, Ով չի ուզում գա, թող չգա, մյուսներին ինչ եք բան ասում, բայց Պարոն Մինասյան, ասում եմ, որ ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրել է։ Սուզի ջան, առողջ եղի, առողջ, առողջ։ Պարոն Մինասյան, բայց շատ ագրեսիվ եք լրագրողների հանդեպ։ Այդ ինչից է։ Եկուց կիմանաս։ Բա որ չհաղթեք, իսկ որ չհաղթեք, ինչ ա լինելու։ Չհաղթեմ եք իմանաս։